Բարեոր բաց հարթակի շրջանակում ենք շարունակում ենք խոսել խնդիրների մասին, որոնք հուզում են կամ պիտի հուզեն հասարակությանը։ Հասարակությունը քաղաքական իթիվս այլ գործընթացների վերջին շրջանում ականատես է լինում գործընթացների խորհրդարանում, որոնք այսպես տարաբնույթ մեկնաբանությունների առիթ են տալիս։ Հիմա այդ մեկնաբանությունների եւ բուն իրադարձությունների մասին կխոսենք ազգային ժողովի Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի անդամ Վիլեն Գաբրիելյանի հետ։ Բարևձեց, պարոն Գաբրիելյան։ Բարևձեց։ Պարոն Գաբրիելյան, խոսքը մասնավորապես վերաբերվում էր հանձնաժողովում, այսպես ասենք, հանձնաժողովը դեռ նորմալ չի սկսել աշխատել, բայց արդեն ունենք Հոբելյան եւ ունենք Հոբելյար։ Խոսքը վերաբերում է Արթուր Ղազարյանին, պարոն, որին 5 անգամ արդեն հանձնաժողովի չընտրեց ազգային ժողովի նշված հանձնաժողովի փոխնախագահ։ Եվ այնպիսի տպավորություն է ամենադեպս կողքից էլ անընդհատ դրա մասին ասում են, որ այն տպավորությունը իշխող խմբակցությունը քենակշում։ Ես այդպես չէի ասի, որ իշխող կուսակցությունը քենակշում։ Իշխող կուսակցությունը տվյալ դեպքում հանձնաժողովի անդամները, որոնք որ քաղաքացիական պայմանագրի անդամներն են, կատարում են ընտրություն, ընտրում են հանձնաժողովի նախագահի տեղակալ։ Յուրաքանչյուր մարդ իր ընտրությունը կատարում է իր խղճով եւ համոզմունքներով։ Տվյալ պարագայում պարոն Հազիլյան թեկնածությունը ներկայացվել է մեր ընտրությանը եւ մենք իր թեկնածությունը մերժել ենք։ 1 2 3 4 5-րդ անգամ արդեն մերժում ենք, որքանով որ հասկանում եմ, առաջ չկայում էլի պարոն Հազիլյանի թեկնածությունը իր գործընկերները արդեն ինձ համար անհասկանալի պատճառներով եւս մի անգամ երևի թե ներկայացնելու են։ Ըստ երևույթի ինձ համար խնդիրը սենց է, վերջնականապես սկզբունքորեն ես այլևս իրան որևիցե հարց տալու չունեմ ու պատասխան լսելու չունեմ իրենից, ես իրեն դեմ եմ քվեարկելու, եւ ստեղ ավելի շատ դառնում է արդեն խնդիրը այնպես, որ Հայաստան Դաշինքը ուղղակի շանտաժով ուզում է անսկսնի իր ցանկալի տեխնացուին, ինչը որ իմ համար ընդունելի չի, քանի որ ես իրացնում եմ իմ իրավունքը, որը որ բացարձակ է, իմ ընտրական իրավունքը, այդ իրավունքից վրա որևիցե մեկը իրավունք չունի ազդի։ Բայց տեսեք, սկզբունքորեն քաղաքական դիսկուրս այս իմաստով ինքան էլ չի ծավալվում, ամենդեպս ես բոլոր նիստերին հետևել եմ, արտավարտ նիստերին նկատի ունեմ։ Քաղաքական դիսկուրսի գործը ավարտվում է այն պահից, երբ ինձ շատ հարգելի պարոն Անդրանի Քոչարյանը հիշում է նետած շշի մասին, ես այստեղ քաղաքական մոտիվացիան փորձում եմ հասկանալ ձեր իշխող քաղաքական ուժի, քաղաքական մոտիվացիան որն է, ինչու եք մերժում։ Մերժում ենք հետևալ, գիտեք ինչի եմ հարցնում, դա, որովհետև տեսեք, եւ պարոն Քոչարյանը, եւ նաեւ դուք, եթե չեմ սխալվում, բազմիցս ասել եք, որ հանձնաժողովի փոխնախագահի պաշտոնը ինքը ֆորմալ պաշտոն է, ինքը ըստ էության որոշիչ չէ որևէ հարցում, մաքսիմալ իրավունքը որ նա ունի վարել նիստերը, երբ հանձնաժողովի նախագահ չկա, վերջ։ Այո, ամաձայն եմ ձեր հետ, ըստ երևույթի հենց այդպես է, բայց այնուամենայնիվ ես մեզանից յուրաքանչյուրը ներկայացնում եմ ինչ որ մի հարց պարոն Հազինյանին, անձամբ ես պարոն Հազինյանին հնչեցրել եմ ոմանդակային ինստիտուցիոնալ հարցեր, անձնական հարցեր ըստ երևույթի չեմ հնչեցրել։ Պարոն Հազինյանը ինձ համար տվել է ոչ բավարար, ավելին ասեմ հակասական պատասխաններ։ Այդ ես վերջերս հետևել եմ պարոն Հազինյանի չեպազրուսներին, որտեղ որ ինքը որպես տվյալ պաշտոնին հավակնող թեկնածու, առավելևս պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի նախագահի տեղակալի, այո, ֆորմալ է, բայց այնուամենայնիվ դա ինչ որ քաղաքական քշիր ունեցող պաշտոն է, նախագահի տեղակալ լինելը, իմ համար պաշտպանության անվտանգության տեսանկյունից, չգիտեմ, անդունելի մտքեր արտահայտել, հակասական պատասխաներ տվել, եւ ավելի շատ ըստ ինձ նպաստել է մեր հակառակորդի տեղեկատվությանը, այսպես ասած, մատուցել իր շուրթերով մեր հասարակությանը։ Օրինակի համար, երբ որ մարդը մեջբերում է Իլհամ Ալիևին եւ ասում է, որ ամսի 7-ին, իմ համար փաստ է, որ ամսի 7-ին հնարավորություն կար պատերազմը կանգնեցնելու, բայց Հայաստանը հրաժարվել է։ Այն դեպքում, երբ որ մենք գիտենք, որ ամսի հոկտեմբերի 10-ին կնքվել է հրադադար, որը որ խախտել է Ադրբեջանի Հանրապետությունը։
Դե սկզբունքորեն եթե մեջբերում է Բենգուրիոնից չպիտի մեջբերի, ասենք եթե հակառակորդը Ադրբեջանն է, Ադրբեջանի ղեկավարը Իլհամ Ալիևն է, որոշ դեպքերում պետք է մեջբերի։ Հասկանում եմ ձեր խնդիրը, չէ, խնդիրը հետևյալի մեջ է, եթե ամսի ըստ իր ասելու ամսի 7-ին պետք է կանգնել պատերազմը, Հայաստանը հրաժարվել, այդ դեպքում հարցածակում ոնց է ստացվել, որ ամսի 10-ին Հայաստանը համաձայնվել է հրադադարի։ Մենք հո գիտենք, որ հոկտեմբերի 10-ից կնքվել է հրադադարը Մոսկվայում, որը խախտել է Ադրբեջանի Հանրապետությունը։ Ինչու 3-ն են եղել։ 3-ն, 10-ին, 17-ին եւ 25-ին։ Ինչու է պարոն Հազինյանը այդ դեպքում պնդում, որ եթե ըստ երևույթի դա նույն process-ն է, չէ՞ գնացել, այսինքն ամսի 6-ին, 5-ին, 7-ին, 8-ին, 9-ին եկել է եւ ամսի 10-ը առաջի հանգուցալուծումն է եղել, այսինքն նույն շղթանը։ Ինչու է պարոն Հազինյանը պնդում, որ Հայաստանն է հրաժարվել հրադադարի այն դեպքում, երբ ելի եմ ասում, փաստ կա հոկտեմբերի 10-ին, որ կնքվել է հրադադար, որը որ խախտել է Ադրբեջանի Հանրապետությունը։ Երբ անընդհատ իշխող քաղաքական ուժը պնդում է, որ այս տեխնացուին տարեք ուրիշին բերեք, հիմա ցանկացած ուրիշ կա, թե կան ինչ-որ նախընտրելի, որտեվ ենթադրություններ կան, որ իշխանական խմբակցությունը, իշխող խմբակցությունը հակված է մեկ այլ տեխնացուի, բայց անընդհատ հազար ներողություն եմ խնդրում այդ բառապաշարի համար, դեմ են տալիս Արթուր Ղազինյանին։ Մենք դա էլ է խնդիր, ի դեպ ձեր ասած կներեք բառապաշարի համար, թիմային տեսանկյունից, թե ինչու են իրան դեմ տալու, որովհետև շատ կներեք արդեն խնդիր է ծագում, որովհետև այնուամենայնիվ 5 անգամ չեն տրվել, մերժվել է, դա որոշակի առումով մարդու քաղաքական վարկանիշի նման իման վրա ազդում է։ Պարոն Հազինյանին ես առաջարկել եմ անել ինքնաբացարկ, ինչին ի պատասխան ոչինչ այլ լրատվամիջոցներին պարոն Հազինյանը բարձրաձայնել է հետևյալը, որ ինքը լիազորված չէ ինքնաբացարկ հայտնել խմբակցության կողմից, ինչը որի համար շատ զարմանալի է, քանզի ինքնաբացարկը մարդու անձնական որոշումն է։ Նախընտրելի տեխնացու դեմ մենք պետք է ընտրենք հանձնաժողովի անդամներից, ես անգամ եթե էլ ունեմ, չեմ բարձրաձայնի, կարծում եմ դա արդար չի լինի, բայց խնդիրը հետևյալն է, այս փուլում անգամ իմ նախընտրելի տեխնացուն, երբ որ գա մասնակցի ընտրություններին, ես եւս իրան հնչեցնելու եմ հարցեր, բավարար պատասխաններ ստանալուց հետո կամ կընտրեմ, կամ չեմ ընտրի, եթե անբավարար պատասխաններ ստացնեմ։ Ես մոտավորապես գիտեմ ում մասին է խոսքը, ես էլ չեմ բարձրաձայնի, բայց եթե շարժվենք այդ ձեր ասած չափանիշներով կամ չափորոշիչներով հանձնաժողովի անդամության նկատի ունեմ, այնտեղ ստացվում է, որ ընդամենը հանձնաժողովը պիտի բաղկացած լինի 3 անդամից։ Պարոն Անդրանիկ Քոչարյանը, դուք եւ այն տեխնացուն, որի մասին մենք չենք բարձրաձայնում։ Չէ, իհարկե, հանձնաժողովը բաղկացած է 11 հոգուց։ Ես նկատի ունեմ մարդիկ, որոնք անմիջական կապ են ունեցել անվտանգության եւ պաշտպանության հետ։ Ես այդպես չէ ասի, անմիջական կապ էլի ունեցել են, օրինակ Տիկին Փողոսյանը ինքը պարզավոր բանակում չի ծառայել, բայց առնվազն վերջի 2 տարում, տվյալ 3 տարում տվյալ հանձնաժողովի անդամա, եւ որքանով ես հետեւել եմ իր աշխատանքին, բավականին արդյունավետ աշխատել է, 3 տարում է միանշանակ պարզա, որ բավականին մեծ փորձ է հավաքել անվտանգության եւ պաշտպանության հարցերում։ Այդ թվում իմ մնացած բոլոր գործընկերները այդ տեսանկյունից չեմ կարծում, որ մասնագիտական առումով կամ տեսլականների պատկերացումների առումով ինչ որ մի հարցում մեկը մեկից ավելի ուժեղ է, պարզա, օրինակ պարոն Քոչարյանը մեծ մասամբ իր կյանքի ճանապարհի, իր աշխատանքային ճանապարհը կապված է անվտանգության եւ պաշտպանության ոլորտի հետ, իր փորձը շատ ավելի մեծ է, քան մերը, բայց կարծում եմ մենք մեկս մեկին բավականին լավ, թե անդիմադիր գործընկերների հետ, թե մեր մեջ կարող ենք փող լրացնել եւ վերել արդյունավետ օրակարգեր եւ իրանք իրացնել ի նպաստ մեր անապետության, պաշտպանության եւ անվտանգության։ Պարոն Գաբրիելյան, եւս մի այսպես ցավոտ խնդիր ենք արդեն դրան է ամենայնդեպս վերածվել, պաշտպանության եւ անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովը դեռ չունի օրակարգ։ Համաձայնեք, որ այն վիճակում, որի մեջ հիմա գտնվում է թե Հայաստանը, թե Արցախը, օրակարգի բացակայությունը առնվազն տարօրինակ է։ Ես չէի ասի տարօրինակ է, ես կասեի, որ այո, շատ ավելի լավ կներ, որ այս պայդրությամբ մենք արդեն ունենայինք օրակարգ, որը որ չունենք, որը որ չենք քննարկում, առաջկայում միանշանակ ունենալու ենք, առաջկայում ունենալու ենք հերթական նիստը, որը որտեղի ունենում քարորիայից առաջ, անձամբ ինձ մոտ հիմա կա 3 հատ 4 հատ օրինագից, որը որ մենք քննարկման փուլում է, այդ թվում նաև փորձագիտական տեսանկյունից, ես ինքս էլ ունեմ մի քանի հատ, այսպես ասած, միտք
օրինագծերի, առաջկա այմ օրակարգը կձևավորենք, երբ կանցնենք շատ ավելի արդյունավետ աշխատանք։ Բայց ի՞նչն է խանգարում դա անել մինչև հիմա։ Այստեղ խնդիրները զուտ տեխնիկական են ըստ երևույթի։ Մենք ունենք շատ կարևոր խնդիր, դա քնիչ հանձնաժողովն է 44-օրյա պատերազմի, որը որ էլի պետք է առաջկայում ստեղծվի, ստեղ կրկին կացեղ։ Այդ հարցը ունենք, այսինքն դա չի քննարկվում, այդ հանձնաժողովը պետք է ստեղծվի։ Այստեղ որոշակի տեխնիկական խնդիրներ կան կապված արտախորհրդարանական ուժերի հետ, քանզի որ մենք ուզում ենք իրանց ներգրավենք, բայց այնտեղ որքան որ ես հասկանում եմ, օրենքի տեսանկյունից կա որոշակի խնդիր։ Եվ մեր աշխատանքային օրակարգը, որը որ այս փուլում կրկնեմ, էլի քննարկվում է եւ առաջիկայում դրվելու է սեղանին։ Այստեղ զուտ տեխնիկական խնդիրներ։ Այսինքն հնարավոր է այն տարբերակը, որ արտախորհրդարանական ուժերը դառնան խորհրդարանական ընդդիմության այլ ընտրանք, այսպես ասեմ։ Դե քանի որ իրենց այդ աշխատել չեն կարողանում, կաշխատենք նրանց։ Արտախորհրդարանական ուժերը այնուամենայնիվ ընդդիմադիր ուժեր են, պարզ է, որ տարբեր ընդդիմադիրները տարբեր մոտեցումներ ու տեսլականներ ունեն, խնդիրը ոչ թե իրանց այլ ընտրանք դարձնելն է, խնդիրը այն է, որ որքան հնարավոր է լայն շրջանակ ներգրավել տվյալ քնիչ հանձնաժողովի աշխատանքներում, որպեսզի հասարակության համար այլ ավելի վստահելի լինի։ Քնիչ հանձնաժողովը, ձեզ, եթե տեսլականներից ենք խոսում, քնիչ հանձնաժողովը ինչ պիտի պարզի։ Քնիչ հանձնաժողովը, կարծում եմ, նախ եւ առաջ պետք է սկսի նախապատերազմական շրջանից, հետագայում պատերազմական շրջանից, այդ թվում հետ պատերազմական շրջանից, այդ երեք փուլից բաղկացած պրոցեսա լինելու, որտեղ որ մենք կարճ ձևակերպեն պետք է քննարկենք ըստ իս ամեն ինչ։ Իսկ այդ դեպքում ինչպես եք պատկերացնում հանձնաժողովի աշխատանքը, եթե հաշվի առնենք, որ կան հարուցված տասնյակ քրեական գործեր, որոնք դեռ անգամ դատաքննական փուլին չեն էլ մոտեցել, այսպես ասեմ, եւ հանձնաժողովը ինչ մեխանիզմներով պիտի տիրապետի այն տեղեկատվությանը, որը հնարավորություն կտա քիչ թե շատ օբյեկտիվ պատկեր ստանալ։ Հանձնաժողովը, կարծում եմ, այդ լիազորությունները կունենա ստանալ այդ տեղեկատվությունը, բայց ուզում եմ մի կարևոր շեշտադրում դնել, որ մենք պետքա ֆիքսենք, որ քնիչ հանձնաժողովը դատավճիռ կայացնող մարմին չէ։ Մենք վերլուծելու ենք եւ տալու ենք քաղաքական գնահատական, եւ մեր գնահատականը, այսպես ասած, եւ մեր վերլուծությունը փոխանցել ենք քնչական մարմիններին, որոնց վրա հետագայում չի բացառվում քնչական մարմինները կամ ներառեն իրենց վարույթների մեջ կամ նոր վարույթներ։ Բայց դրա դառը փորձում ենք 2016-ի ապրիլյան պատերազմի քննիչ հանձնաժողովը սկզբունքորեն քննեց գրեթե ամեն ինչ, ամենանդպս այդ մասին հայտարարվեց, այդպես հայտարարվեց, եւ քաղաքական գնահատական ըստ էության չտվեց։ Ունենք նման խնդիր, ինչը որ ըստ իս այդքան էլ լավ չի։ Այս պայմանությամբ ես անձամբ դեռ թույլտվությունը չեմ ստացել գաղտնիության, որպեսզի ցանոթանամ տվյալ փաստաթղթին, առաջիկայում ցանոթանալու եմ, եւ այո, համաձայն եմ ձեր հետ, այդ խնդիրը կա, ու կարծում եմ, որ պետք է աշխատել, որպեսզի այդ գնահատականն ընտրվի։ Շնորհակալություն զրույցի համար, հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում ենք Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր, Ազգային ժողովի պաշտպանության եւ ավանդական հարցերով մշտական հանձնաժողովի անդամ Վիլեն Գաբրիելյանի հետ, իսկ մենք շարունակենք հանդիպել որոշակի հաջողությամբ եւ խոսել բոլոր այն խնդիրների մասին, որոնք հուզում են կամ պիտի հուզեն մեր հասարակությանը։ Առայժմ